Գնացքով երկրորդ էի գնում, մեկ է ծանոթացա, հետո ընկերները տեկավ, ինչ-որ բան հյուրասիրեցին, վատացա, թվում էր մեռնում էի, հետո արթնացա նույն տեղում էի, ամեն ինչ տարել էին փողերս իրերս, տեղը մենակ մի բան էին թողել, կախվածությունը. Սակ են մեկին, չեր ուզում խոստովանել, որ գործի հետ կապ ունեցել։ Հենց պետք է լինում իրանց հիմարի տեղ են դնում, իբր մենք են գլխներին սարքել, իրանք դրա հետ կապ չունեն։ 10 կիլոյից ավել, պարոն մայոր, այդքան ուզում էին ներգրել։ Էդ ինչը, այնքան բաներ են անցկացնում, մենք հետո ենք իմանում։ Հա, գիտեմ, դուք նման գործերի շատ եք ականատեսել։ Էս քո առաջին դեպքներ։ Հա, նման գործերի երբեք չեմ մասնակցել։ Լավ է գլուխ հանեցիր, Գևորգյան։ Հա։ Հա, Ակնությունը լավ հանձնել ես, արի բարձրանք իմ սենյակ, հետո կգնանք տներով։ Աղաքունս նենց է տանում։ Դու միատ սիրտը ստուգել տուր։ Շնորհավորում եմ։ Ժողովուրդ ջան, մեր արածը մեծ բան չի։ Լավ էլի ավակ, բոլորիս միանգամից գլխացավանքից ազատեցիք։ Լավ նենց եք ուրախացել, ոնց որ աշխարհի վերջին հանցագործին եք բռնել, ու աշխարհում էլ հանցագործ գոյություն չունի։ Հա, մենք էլ անելու բան չունենք, հիմա ոստիկանությունը պիտի փակենք ու բոլորս անցնենք թոշակի։ Էս աշխարհի ցանցը ոնց կվերանա։ Ախր դուք մոռանում եք, որ այս թմրավաճառները ունեն գործընկերներ, որոնք վխտում են երկրով մեկ, այ դրանց է պետք բռնել։ Լավ էլի ավակ։ Հա, Աննա, այս երկու թմրավաճառով հարցը չի լուծվում, մենք շարունակելու ենք աշխատել։ Հասկացանք, պարոն մայոր։ Ինչ ես ամեն ինչ բարթացնում, ես չեմ հասկանում։ Ընդամենը, ուզում էինք քեզ ուրախացնել։ Հա, ես հասկանում եմ, բայց… Ինչ բայց, մոտիվացիա է մարդկանց համար, որ իրանք էլ ձգտեն, արդյունք տալու, այսքան բան։ Լավ, կներեք, պիտի պատասխանեմ, ասա Կիմա։ Երբ պետք ա գաս։ Կիմա, չես պատկերացնի ինչերի միջով ենք անցել, հենց նոր մտել ենք բաժին։ Արդեն քաղաքում ես։ Դե հա, քաղաքում եմ, բաժնում եմ։ Ու տուն գալու փոխարեն միանգամից գնացել ես բաժին, չէ՞։ Կիմա, ձեր գործեր ունեմ, հենց ավարտեմ կգամ տուն։ Լավ։ Լավ։ Դե վերցրեք։ Հորդեք ձերկ-ձերկի տվեք ու ընդհանրապես տուն մի եկեք։ Հաց տիրուտ եմ մա։ Լսի, զանգերիս չես պատասխանում, գիշերվա հազարին ես գալիս ու հրամաններ ես տալիս։ Մամ, հավեսը չունեմ։ Ես ո՞նց ես խոսում հետս։ Մամ, հասկանում ես թե չէ։ Չէ։ Ես կվերցնեմ, պետք չէ։ Գնել ես, ի՞նչ տոնով ես խոսում հետս։ Ի՞նչ ա եղել։ Ոչ մի բան, մամիկան, ես լավ եմ, դու լավ ես։ Լավ, ո՞նց լավ լինեմ։ Դու պատկերացնում ես, ես ո՞նց լավ պիտի լինեմ։ Հետ տուն չի գալիս, դե լավը գոնե դու եկար, շատ լավ եմ։ Գիտեմ, որ տուն չի գալիս։ Ինչ գիտես։ Հը՞։ Ինչ գիտես, որ տուն չի գալու։ Մամ, դե տենում եմ, որ տունը չի համել, դու ասել ես։ Լսի, ի՞նչ ա եղե, չեմ նայի, որ մեծ տղա ես, գիտես, սենց մի հատ, որ տվել եմ, է։ Բարի գիշեր։ Այ աստված, ես կգժվեմ, լուրջ եմ ասում, կգժվեմ։
Ես եմ մեղավոր, հա? Հենց ասում դու ես մեղավոր, ոնց որ ես բառնալ տվեցի դրանց։ Ճիշտ են ասում էր, որ մարդը իր գործը պիտի ունենա։ Լույսը կբացվի, բոլորը մարդիկ կարթնանան, կգնան աշխատանքի, ամբողջ օրը կաշխատեն, հետ կգան տուն, վայ աբո, դու մի օր նորմալ չապրեցիր։ Էդ ինչ ես է, խոսում է։ Դու մի օր մի համեստ աշխատանք ունեցար, որ առավոտյան գնաս աշխատանքի ու հետ գաս։ Կյանքիդ մի մասը անցնում է պարտքեր հավաքելով, մյուս մասը այդ պարտքերը փակելով։ Ես ոչ մեկին պարտ չեմ։ Ես ինչ անեմ, որ այդ համբալը փողերը վերցրեց փախավ։ Այդ քո փողերը չի։ Այդ իմ քրոջ երեխեքի փողերն են։ Այդ մարդուց տեղեկություն չունես։ Բայց որտեղ դրան տեսնեմ, սպանելու եմ Նարիսա։ Այդ բարերս հիշի, որ այդ փողերը վերցրեց փախավ, չէ՞։ Որտեղ տեսնեմ, սպանելու եմ։ Լսի, ինձ մենակ է տամնում պակաս, որ դու գնաս բերդ, ես էլ այնտեղ պերեդա չի բերեմ։ Ete nu părți! Երեխեք, ես ինչի քնած չեք։ Դես արդնեմ, տեսնեմ, Մանեն նստած թե է խմում։ Ինչ ես ինձնեմ, ավելովա Սոնայից իմացի, թե ինչ ես արդնել։ Սոնա? Դե ասեցի արդեն, պատահական եմ արթնացել ու Մանեն արդեն արթուն էր։ Դե ինձ էլ մի հատ թեյ տվեք։ Հիմա։ Ինչ ա եղել։ Դեր ինձ վաղվա համար փող ա պետք։ Դե ուղղակի մեր դասարանցին հիվանդա, պետք ա գնանք իրան տենալու, միշտ բան պետք ա առնենք։ Հա, բա ոնց անպայման։ Դիր, լսեցի, կարող ա էլի ունենաս։ Քեզ էլ ա պետք։ Դե հա, էլի տան համար։ Ճիշտ ասած, երեխեք, այսօր քիչ եմ գործ արել։ Ինչի՞։ Դե գործ չկար։ Սպասեք, այս ա վերցրու ես քեզ։ Բայց տան համար… Դե լավ, ոչինչ, ես մի բան կմտածեմ։ Դե Հայկոյի համար փող կա դրած, բայց դրան չեմ ուզում զարտանալ։ Չէ, չէ, դրան հաստատ պետք չի կպնել։ Հերիք չի խոսակ, թողը քնամ սպանեցի գործ։ Ախր Հայկի խնդիրը որ չլիներ, այսքան դեղի հիվանդանոցների վրա փող չծախսենք, այնքան ընդիր կապրենք։ Ես էլ եմ իրականում այդ մտածում։ Նույնիսկ պապայի ժամանակ այսքան լավ չէինք ապրում։ Դիր, բայց դու ի՞նչ ես աշխատում, որ պապայից շատ ես փող աշխատում։ Այդ կարևոր չի։ Հիմա պետք է մտածենք Հայկոյի հարցի ինչ ենք անելու։ Դե դիր, նենց չի, որ ինչ-որ բան կարանք անենք։ Վերջ, անցակ քնելու։ Ու հա, էլ չտեսնեմ սենց ուշ ժամի նստեք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Չվառս լույսը։ Լացում ես։ Չէ, դու ես լացում։ Աշկերտ թաց այդ տղա։ Թաց չի։ Կարող ինչ-որ մի տեղը ցավում ա։ Հա, Հայկո, եթե տենց պահկա ասա, էլի խնդրում ա։ Գիտես ինչ։ Չխափես։ Վաղ առավոտյան Մանուն ու Սոնան ինձ են արտասնելու ու քաշտալու դպրոց, ոչ թե քեզ։ Դրա համար թող քնեմ։ Այս մի բան եղել ա քո հետ։ Ոչ մի բան չի եղել։ Բարի գիշեր։
Հայկա, սպասի։ Ես ուշանում եմ։ Հայկա, ավելի լավ կուշանաս, դասի չես նստի։ Այս քո հին մար կատակների պատճառով է, որ ինքը հերես է առնում։ Ուսում, բայց ես կատակ չեմ անում։ Հայկա, կսպասես։ Ես ուշանում եմ։ Միասին մտնենք գոնե։ Քեզ ինչ-որ բան ասել, ա։ Ինչի մասին։ Չգիտեմ, ինչ, ոնց որ խռոված լինի։ Վայ, սա ուշադրություն մի դարձրու, միշտ էլ սենց հա։ Հա որ։ Հա, ուղղակի աչքերդ բացի։ Ո՞վ է ուզում առավոտ դասի գա։ Հայկո։ Հայկո։ Սուն կամաց Պողոսյանը կլսին։ Բայց ուր կորավ է տերախ, ինչ եմ հասկանում։ Սուն հանգստաց հիմա հաստատ դասի արդեն մտել։ Լավ դեպ, կխոսեմ։ Լավ։ Քրիս մարդը չկա սաղ գիշեր ու մորքուրս անհանգստանում ականչում է ինձ, որ հասկանանք, թե ուր է իր ամուսինը։ Ես գալիս եմ, պարզում եմ, որ իր ամուսինը փող է ման գալիս ու էլ ինչ փող է, իմ փողն է։ Հասկանում եք, սա ինչ աբսուրդ պատմություն է։ Իլյան ջան, էլ չգիտեմ, էլ ոնց ասեմ, մի բան պետք է անենք, այդ մեր փողերը հետ բերենք։ Այդ արդեն մեր փողերն է, հա։ Քո փողերը։ Բայց ամենասկզբում չէիր հասկանում, որ իմ փողերն է։ Տեր լովելի, հիմա դրա ժամանակը չի էլի։ Իրար օտար մարդիկ չեք, չէ դուք։ Ես էլ չգիտեմ ում դիմեմ, էլ մնում ամենակ ոստիկանություն դիմել, մեկ էլ մեկը կա, այդ տղուն կարան դիմեմ։ Չէ, ոստիկանությունը բացառում ենք կդատեն։ Բայց մյուս մարդ ո՞վ է։ Դե այդ ուժեղ մարդ է, բայց որ իմացավ ինչ գործ է, հրաժարվեց օգնելուց։ Ես էլ չգիտեմ արդեն ում դիմեմ, սենց շիվարը մնացել եմ։ Տիր, լսի, այն որ են մեկը կարեն հետդ, նա տղա կար։ Ինքը հաստատ չի օգնի, մոռացեք իրան։ Չէ, գիտեմ որ չի օգնի, իբր հիմա այս դարումով է մեկը մեկին օգնում, որ… Բայց այդ արդեն սովորացրել ես ինձ, որ ոչ հարազատ կա, ոչ բարեկամ։ Լավ, ինչև է, այդ չէի ուզում ասեի։ Նայի, կարանք իրան խոստանանք, որ մի կլորի գումար կտանք այդ փողից, որ ինքը հետ բերի, հետո կտանք էլի։ Չէ, այդ փողից ոչ մի բան, ես իրան չեմ խոստանա, այդ իմ փողն է։ Չէ, ասում եմ, այդ իմ փողն է։ Այդ նրա համար է, որ հետ բերի այդ փողը։ Ես իմ փողը չեմ կորցրել, որ ինչ-որ մի բան էլ ինչ-որ մեկին տամ։ Իրան օգնի գտնենք։ Ոնց կորցրել ես, տենց էլ գտի։ Երկար ժամանակ է քեզ այստեղ չէի տեսել։ Ոնց ես։ Լավ, ուրախ եմ քեզ սենց տեսնել։ Դե սենց մի ձև ինձ հիշացնում ես առաջվա մայեին, ընդհանրապես նման չես վերջին հանդիպմանը։ Հա, այն վատ ու չարաբաստիկ օրը։ Իսկ դու շուտվանից ես, դե այդ գործի մեջ։ Շուտվանից երբ։ Դե… Նկատի ունեմ առաջին անգամ, որ քեզ տեսա, արդեն դեր։ Մայ, լսի, իրականում այնքան տարօրինակ է ամեն անգամ քեզ տեսնելը։ Ինչի՞։ Չգիտեմ, ովքեր են, ով ենք մենք իրար համար, ոչ ոք, չէ՞։ Ինչ ենք անում իրար կյանքում, ոչ մի բան, բայց ամեն անգամ քեզ տեսնելուց ինչ-որ տարօրինակ բան է ներսս կատարվում։ Չեմ հասկանում քեզ։ Ոնց որ անհանգստանամ քո համար։
դու ես անհանգստանում իմ համար, թե ես քո։ Հենց առաջին օրվանից, որ քեզ տեսա, միշտ լսի։ Այդ գործը, որ իմ աչքով ես հիմա մտել եմ, այդ այդքան էլ իմ ուզելով չի եղել։ Բայց այնինչ դու ես հիմա անում քո հետ, այդ արդեն շատ սխալ է, խնդրում եմ, մայ, մի արա այդ, թող այդ ծիբիլը։ Պապան, բարև ձեզ։ Բարև։ Գործերդ լավ են։ Այդ լավ է։ Դու քեզ լավ նայի, դու էլ անցի տուն։ Այա։ Դու ինչ գործ ունես այդ թափթփուկի հետ։ Պապ, ես իրա հետ ուղղակի կանգնած խոսում էի։ Ինչ ա եղել, կբացատրեք։ Աղջիկըդ սկսել ա փողոցայինների հետ ընկերություն անել։ Տիրանը փողոցային չի։ Ա, Տիրանը նորմալ տղա ա, Մայիս։ Ես դրա մորաքրոջն եմ ճանաչում, մորաքրոջ ամուսնուն էր, ու ինձ հերիք ա, որ ես իրա մասին կարծիք ունենամ։ Իսկ դու գիտես, որ մարդու մասին կարծիք չեն կազմում իր բարեկամներով։ Մայիս, ճիշտ ա ասում, նորմալ տղա ա, բարեկիրթ, ես ճանաչում եմ։ Ես քեզ արգելում եմ, որ դու շփվես դրա հետ, հասկացար։ Ինքնուղակի իմ ծանոթն է, իմ ծանոթը այդ քամբան։ Ես քեզ չեմ հասկանում։ Երեխան իրան նորմալ է պահում, հիմա էլ դու ես բզբզում։ Ստեղ չէ, ի՞նչ էիր լսում։ Ե հասկացանք, ես էլ ասում եմ, Տիրանը նորմալ տղա է, ես ճանաչում եմ։ Լարիսի, տանը մեծացած երեխան ո՞նց կարա նորմալ մարդ լինի։ Ախր ուղակի շփվում են։ Ես արգելում եմ, որ Մայան շփվի թափթփուկի հետ, հասկացար։ Այն օրը Տիրանի հետ էի։ Ո՞նց թե, ինձ բան չի ասել։ Ինչի պետք է ասեր։ Չէ, ուղղակի զարմացա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի փոքր խնդիր ունեմ, աչքերիս տակ սևանում ա։ Այդ խնդիրը կարող ենք լուծել։ Մի տարբերակ առաջարկեմ ձեզ, շատ լավն են։ Խորը խոնավեցնում ա, աչքի տակի սևերը անցկացնում ա ու միմիկական կնճիռներն ա հարթում։ Կտակ տեսնեմ։ Իհարկե։ Իսկ ես որ օգտագործեմ, երբ կանցնի։ Երկու շաբաթ օգտագործելուց արդյունքը կտեսնեք։ Լավ, սա էլ վերցնեմ։ Շատ լավ։ Համան, չէ, շուտ եմ դուրս եկել, ինչի։ Ինչ։ Տենց Սոնա ասում եմ, Հայկուն չկա։ Ինչ ես խոսում, ո՞նց թե չկա, ման է։ Սոնա ասում եմ, դպրոց մտնելա, բայց դասի չի նստել, չես հասկանում, չկա, զանգում, չի պատասխանում։ Ես եմ տեսել, ո՞նց է դպրոց մտել։ Սոնա, տենց չես հասկանում, չի նստել դասի։ Լավ, ինչ անենք, բա, ման է։ Ես հիմա դե ես պետք է գնամ Սաղաթելյանին գտնեմ, հասկանամ ինչ ենք անում, դու էլ գոնե տանը նայի։ Լավ, հիմա։ Սյուս, ես պետք է գնամ։ Բայց ո՞ւր։ Ինձ չի ուշքում իդքս դու ես, ուղղակի հարցնում եմ, որ իրար ճիշտ հասկանանք, երեք ուր էիր։ Ես ինչ։ Ասում եմ, ուշքում իդքս դու չես, ուղղակի պետք է ճշտել, ով երբ գործ չի անելու։ Դու ուտ չի գալիս, որ չես աշխատում։ Բնականաբար չէ, ես տուն եմ պահում, ինձ փող ա պետք։ Պարզո։ Հար, ես որ սաղ ծախես։ Ինչ է զարմանում։ Ասում ես դուրը չի գալի, որ չես աշխատում, դա այսօր կրկնակի աշխատի։ Ես այս չէի ասում, բայց… Ես էլ ասում եմ կրկնակի աշխատի ու ոչ մենակ այսօր, միշտ։ Գիտես ինձ ասենց աճելի։ Ինձ էլ աճելի չես ողորմածության աշվին ապրել, այս կոպեկներով ապրելը։ Ինձ էլ ավելի շատ փող պետք Տիրան։ Ու ինձ ինչ։ Ինչ ես ինձ այդ ասում։ Ես ես այմ սեփական գործն եմ սկսելու։ Միտես ինչ կան փողաբերելու այդ Տիրան, լիքը։ Հա ինձ ինչ,
Ես ես գործի ամեն ծակուցուկ արդեն գիտեմ նես, որ աստատ կարամ մենակ ամեն ինչ անեմ, ու կո փողները շատանալու։ Որովհետև հիմա կո բերած փողը կիսվում ա իմ մեջ, իզնից վերևին իմ մեջ, ու դա չշարունակ, իսկ հետո այդ փողը մենակ քոնն ա լինելու։ Հիմա դե մեկ էլ ինձ ես մի քիչ փայտալու ու վերջ։ Լավ չի՞։ Գնա մարդ։ Հա, մեկ էլ այն աբոյեր ինչ էր, դրանք ասես թո իրան խելոք բարի։ Ինչի համար։ Ինքը սկսել ա ավելորդ աղմուկ անել, իսկ եթե այդ աղմուկը հասնի այնտեղ, որտեղ պետք չի, իր համար շատ վատ ա լինելու։ Իմ համար մեկ ա։ Արդեն երբ որ պետքա դուրս գայ, նոր իմացա, որ չկան կեր Սաղաթելյան։ Մանը ջան, ես ոչինչ չեմ հասկանում, նստիր հանգիստ եւ բացատրիր ինչ ա եղել։ Կեր Սաղաթելյան Հայկուն չկա, ուսախ ես եմ մեղավոր։ Բայց դու ինչ կապ ունես։ Որովհետև Սոնան հասկանում է, որ մի բան է, ինչ իսկ ես ասում եմ, որ նորմալ ամեն ինչ, Հայկոն միշտ այնց է։ Չեմ հասկանում, դուք երեքով եկել եք դասի, մտել եք դպրոց, բայց Հայկը դասի չի նստել։ Հա, ինքը մտավ դպրոց, բայց դասի չի նստել։ Մամ, ինչ ա եղել։ Երոպե ավետ։ Ինչ ես լացում։ Ուսախ ես եմ մեղավոր։ Հանգստացիր, հա Մանե ջան, հեսա ջուր կբերեմ։ Հանգստացիր ու քեզ մի մեղադրիր։ Տնօրենությանը կզգուշացնեմ, որ տարածքում փնտրեն, Հայկին անպայման կգտնեն, ես վստահ եմ։ Հայկը քո։ Իմ փոքր աղբենը ու չկա ինքը։ Չէ, ինքը կա։ Ինքը կա, ուղղակի դու իրան չես տեսնում։ Ինչ ես խոսում։ Ուզում եմ ասեմ, որ կգտնվի։ Ինչ ես տենց վստահ, դու ինչ գիտես կգտնվի թե չէ։ Գիտես վստահ եմ, որովհետև քո պես քույրիկ ունի։ Հա։ Ես վստահ եմ, որ կգտնվի։ Գիտես, ես ոչ քույր եմ ունեցել, ոչ եղբայր ու հա, կերազեի քո պես քույր ունենալ։ Խմիր, խմիր Մամե ջան, ու հանգստացիր։ Տնօրենությանը արդեն զգուշացրել եմ, ման են գալիս Հայկին։ Իսկ Սոնան, ավակ եղբայրդ գիտեն։ Հա, քրոջս ասել եմ։ Ավետ կխնդրեի Մանային ճանապարհից տուն։ Հիմա ինքը տանը ավելի է պետք։ Այհարկե։ Բայց ի՞նչ ենք անելու, ընկեր Սաղաթելյան։ Հանգիստ գնա տուն, անպայման կգտնեն Հայկին։ Արի։ Դուք ինձ էլ չեք տեսնի, ես չէի ուզում լսել, թե ինչ եք խոսում, բայց հանգամ ստացվեց, պես հասկացա, որ դուք իմ վրա լիքը փող եք ծախսում, ինչ Տիրանը աշխատում է, իմ վրա գնում, ճիշտ եք գրած։ Ես ձեզ շատ եմ սիրում։ Դուք ինձ էլ երբեք չեք տեսնի, ես չէի ուզում լսել, թե ինչ եք խոսում, պատահական ստացվեց, բայց հասկացա, որ դուք իմ վրա լիքը փող եք ծախսում, ինչ Տիրանը աշխատում է, իմ վրա է։ Ես չէի ուզում լսել, թե ինչ եք դուք խոսում, պատահական ստացվեց, բայց հասկացա, որ դուք իրոք իմ վրա լիքը փող եք ծախսում, ինչ Տիրանը աշխատում է, ու վրա եք գնում։ Ճիշտ ես, շատ եմ սիրում ձեզ, դուք էլ ինձ, բայց Տիրանը իմ պապան չի, նենց որ ես գնում եմ, որովհետև ձեզ շատ եմ սիրում, ու չեմ ուզում, որ դուք իմ համար տխրեք, ճիշտ ես փոքր եմ, բայց շատ բան եմ հասկանում, ինձ թվում է ձեզանից շատ, ձեզ շատ սիրող Հայկը։ Ապրենք։
ինչի՞ ստեղ չի։ Ինչ եք նստեցի, գնանք գտնենք Հայկոին։ Մանե, հանգստացի։ Սունե, սահավոր վախենում եմ, կարողա գողացած լինեն Հայկոին, վեր կացեք։ Տիրան, ես ինչա։ Հայկոն ա գրել, ինքը նեղացած գնացել է։ Պետք է գտնենք Հայկոին։ Ես էլ եմ գալիս, Տիրան։ Չեմ մնա տանը։ Տիրան, գամ հետդ, գտնենք։ Մանե, հանգստացի։ Մանե, Հայկոն հեռու գնացած չի լինի։ Ես ամեն ինչ կանեմ, որ իրան գտնեմ Խոստանում։ Տիրան, ես էլ եմ հետդ գալիս, արի գնանք իրար հետ։ Մանա, չէ, ասացի մնա տանը։ Ես հենց հիմա գնում եմ ոստիկանություն, Տիրան։ Երբ որ ժամանակը գա, ես էլ կգնամ ոստիկանություն։ Իսկ հիմա սպասի։ Նայ քրոջդ ոչ մի բան չանի, ես գնամ մտածեմ ինչ եմ անում։ Հեսա գնելն էլ կգա։ Երև ինձ ա սպասում։ Հենց ոտս քաշում, մի անգամից տնից թռնում ա։ Դրա համար էլ տանում ա։ Ինչ, ինչի ես տենց նայում։ Ինչ ա եղել կիմա։ Հա՞։ Դու ես։ Հա։ Ավակ, ես էն քո գործի մասին ա, որ պատմում որ։ Եա, լուսք ես տեսնողին։ Արի տղես, հորը տենց հույս տալիս։ Հա։ Հապես հիմա էլ աստղ ես դարել։ Սուսեք, սուսեք լսենք։ Ահա, հա։ Եմ ասկանում ճիշտ, ինչ են պատնում, նս էլ հեշտ են նկարագրում, էլ չգիտեն, ինչերի միջով ենք ասում, միշտ դժվարությունների։ Միշտ դժվարությունների բաժան։ Հաուր հոքով երկու հատ խեղճու կրակ տղայք, բրնել ասում ես դժվարություն։ Այ։ Ինչ խեղճու կրակ, դու քեզ տես։ Համել տենց մի ասեք, շատ վտանգավոր բարա, դրա համար էլ ասում են, որ հետ գիշերները տուն գա։ Հմ ասկամ, ինչ են ցույց տալիս։ Թող բոլորը իմանան, թող պատմեն իրանք ու բոլորը իմանան, որ իրանց շուրջ բոլորը ինչ ա կատարվում, թե չէ բոլորը եշիականջում քնածեն։ Ես գնամ պարկեմ էլ ժողովուրդ։ Հա, բայց խոսում էինք։ Ինչ ա տղուտ հետ կատարվում, ես վերջերս անտրամադիր ա։ Ես էլ չգիտեմ։ Հա, Արտուրիկ, չէ, չգիտեն։ Լավ եղա, որ հանկարծ իմանաք, կզանգեք։ Լավ։ Բանի մասին ինձ թվում ա։ Սեմի, մի հոգեր կա իրանց դասանից, սպասի իրան էլ զանգեմ։ Հա, բայց եթե Հայկոն ուզենար իրան գտնեին, ինքը հաստատ չէր գնա։ Անհասանելի ա։ Ասում էի չէ։ Դու հետ չէիր ասում, դու ասում էիր, որ Հայկոին ընդհանրապես չենք կարա գտնենք։ Հա, բայց մի հատ պիտի մտածենք, լավ ուր կարա գնա այդ երեխեն։ Չգիտեմ, ընկերների մոտ չի գնացել, բարեկամներ չունեք։ Լավ, բա ինչի ոստիկանություն չենք զանգում։ Մի խանգարի։ Հայկոն չի ուզում երևի, որ իրան գտնենք, չեմ հասկանում։ Մանն ուր ա։ Լացում ասենյակում։ Հա։ Լավ, հիմա այդ երեխեն հաստատ սոված կլինի, մեկի կարիքը կունենա, բայց եթե ունենար, հենա ընկերների տուն կգնար։ Չգիտեմ, լավ, ուշադրություն մի դարձրեք։ Չէ, ճիշտ ես ասում, Հայկը հաստատ չեր ուզի մենակ մնար, ինչ-որ տեղ կգնար։ Չէ, ընկերներից ոչ մեկի տանը հաստատ չի լինի։ Բայց ես չեմ ասում, որ Հայկան ինչ-որ մեկի տուն կգնար, ես ասում եմ, ինչ-որ ուրիշ տեղ կլիներ։ Ուրիշ տեղ որտեղ։ Մամայի ու պապայի մոտ։ Արի, Արման, գնացինք։ Դե ես ու Մանեն էլ ենք գալիս, ուրեմն։ Չէ, դուք մնացեք տունը, բա որ հանկարծ հետ գա երեխան։ Լավ, ստեղ ենք։ Հալո,
Բրացիք հետդ են։ Աղբեր ասիմ հետն, ասել եմ առաջարկիդ մասին։ Ինչ են ասել։ Դե մի քիչ կասկած ունան էլի աղբեր, ասում են ստեղ սա խոշոր գործանողներին էլ ճանաչում են, քո մասին չեն լսել։ Դե որտեղ ես լսեմ, որ խոշոր գործանող չեմ, ես նոր եմ ուզում դառնամ։ Հասկանում եմ քեզ, բայց դե լսեք, ուրեմն իրանց ինչ ես ասում։ Իսկ դից վերև ով կա, իմ շնորհիվ է, որ այսքան տարի աշխատում են տենց։ Մեկը իրանցից ինչ ապրան գալիս է, մենակ ես եմ վիրացնում ու բոլոր կանալներն էլ իմ ձեռքում է։ Կասեմ, բայց հույս մի ունեցի աղբերս։ Դե եթե իրան գործի տղեկ են, պիտի հասկանան։ Լավ։ Հազար անգամ ասեցի գնա սենյակում հանգիստ քնի։ Ասեցի անջատի էլ էթ հեռախոսը։ Սքնելի։ Այն էլ ոնց։ Ալո, լսում եմ։ Բռնել եք։ Որտեղ։ Ինչ տարիքի է։ Դես հիմա կգամ։ Կիմ, ես գնում եմ։ Պարզ է։ Չսպասեմ։ Չէ։ Դե ոնց ասացիր, տենց էլ փոխանցել եմ աղբեր։ Ինչ են ասել։ Որ ընդհանուր իրանց համար մեկ է, թե ում է դեն գործանելու, սա այ խնդիրն էլ փողն է։ Ինչքան շատ էդքան լավ, ճոկում ես։ Ուղղակի ասա, ինչ են ասել։ Դե ասացին, եթե նս պայմաններ կառաջարկես, որ ավելի շատ թող մնա, իրենց քո հետ կաշխատեն, եթե չէ չի հետաքրքրում։ Դու գլան ու ինտեղում եք։ Հա։ Դե ասա թող սպասեն, ես հա իրենց նենց բան կառաջարկեմ, որ չեն կարա հրաժարվեն։ Հայկո, Հայկո, ալո, չէ, ստեղ չի։ Ոնց, ես հավատում եմ, որ այդտեղ կլինի գոնե։ Լավ, հեսա Տիրանին կտամ։ Տիր, Սոնանա։ Տիր, պետք է ոստիկանությունը զանգենք, արդեն գիշեր է։ Սպասի, կգամ տուն կզանգենք։ Արի, արի, գնացինք, ստեղ չի։ Ուր է ախր։ Հանգստացի կգտնենք, ասում եմ։ Սրանց մասին էլ ասում էին մեր դրացի գործընկերները։ Թմրանյութ եմ բերում։ Սլավ էլ հեշտ բռնվեցին ես անգամ։ Լավ, գոնե իմացանք, որ ինչ-որ մեկին սպասում են։ Հենց որ սրանց տարեք, տարածքը մաքուր պահեք։ Մեկ մի քանի օգով կմնանք ստեղ։ Ես էլ կմնամ։ Սրանց տեղացի գործընկերը վաղ թե ուշ երևալու է։ Այդ ժամանակ դրա կոկորտից է կբռնենք։